Նավարի հաց ենք ուտել այսօր, հաց, պանիր, սոխ։ Ամենաշատը կանաչիների սոխն եմ սիրում։ Գերակշտաց Աննա։ Ինչ համով բաներ եք պատվիրել, տեսքը համով է։ Դե մի երկու բաժին կլինի, չէ՞։ Անտանելի համով է։ Արա դե սիրում եմ էլ ես երևանյան խոհանոցը։ Լոլիկով ձվածեղի ամենակարևոր բաղադրիչը այդ կարագն է։ Դե շատ եմ։ Աչքով են տվել քեզ արեգ։ Աչքով տվածի վրից 10 հատ էլ պետք է աչքով տաս, որ նորմալ բան լինի արեգին։ Չէ, ինչ է, 9 հատ ունեմ հələ։ Չէ, բայց խպնվելիք է էս։ Տապակած կարտոֆիլ ավուրմայով։ Ավուրմայի կտորները մեծ չի սենց, ավելի լավ չէր լինի մանր փրթած լիներ, օրինակ, ամեն կտորի հետ որ միս ուտես, էլի։ Ինձ նախանձում է ամբողջ փողոցը, ընդհանրապես չեմ կաշկանդվում։ Ինչ համով է, առնուկներին չրթենք, մատիկներ, չալաղաջները, շատ լավ։ Այս եղավ տնավարի հաց ուտել, ինչ է, սուպ, սալատ, բան, տես բաներ եք տալու, մեկ նորմալ հաց տվեք ուտեմ, չեք տենում, հալի չեմ գալիս։ Այս եղավ ավանդական, պապական ապերոլով։ Կոլագենի դոզան ստանանք։ Այսպես ուտում էին մեր պապերը, ու ջուր գտան, չկա, ասես տանը։ Մերսի շատ, բարև ձեզ, սենց արժանապատիվ համովությունը։ Ոնց ռեմ եկավ, թռանք։